Almanın deki yak aynı. Orada. Shot hangisi rağmen. So far so good. Alright, see you soon. So here's your cake. Ընդամենը մեկ միավոր գործեր։ Երկրորդ կանգնած դեպքից հետո նրա Բարի երեկո համահայկական խաղերի սիրելի մասնակիցներ։ Նամանային 8-րդ խաղը։ Այն մեր պատմության մեջ կմնա որպես փայլուն մարզական միջոցառում։ Աշխարհի 42 պետությունների ժամանած հազարավոր մարզիկներ եւ մարզուհիներ 15 օր շարունակ պայքարեցին մեդալների համար։ Եղան հաղթողներ եւ պատվողներ, տեսան հաղթանակի եւ պատմության բուրըն էմոցիաներ։ Սակայն մեկ բան պարզ է, հաղթեց հայը, հայի տեսակը եւ ամենակարևորը՝ միասնությունը։ Այո, որ պետություն։ Ծափահարությունները շատ են լինելու այսօր։ Ամենամեծ պատվիրակությունը Ռուսաստանի Դաշնության 24 քաղաքների 705 հոգանոց թիմն էր։ Ամենափոքրը Հունաստանի, Սինգապուրի, Հորդանանի եւ Չեխիայի պատվիրակություններն էին մեկական հոգի։ Այո, ծափահարենք մասնավորապես նրանց եւ մաղթենք, որ տարիների ընթացքում տասնապատկվեն եւ 100-ապատկվեն։ Միանշանակ մենք այդ մեդալներ նվաճեցին 15 պետության 48 քաղաքներ։ Այս անգամ էլ, ինչպես նախորդ խաղերին, ամենուր կամավոր
15 օր շարունակ Երևանում, Գյումրիում, Աշտարակում, Արտիկում, Ամասիայում, Արտաշատում, Սևանում, Ծաղկաձորում, Չարենցավանում և Աբովյանում համար անզիջում պայքարեր, որի արդյունքում խաղերին մասնակցեցին աշխարհի 42 պետությունների 181 քաղաքների հազարավոր մարզիկներ և մարզուհիներ։ Համահայկական ամառային 8-րդ խաղերի պատվիրակների թիվը 7161 է։ Ունեցանք 8 նոր պետություն։ Սրանք համահայկական խաղերի պատմության մեջ ամենաբարձր ցուցանիշներն են։ Այո, ավարտվեցին խաղերը, բայց չեմ կարող ասել, թե դրանք այլևս պատմություն։ Կանյակի ոսկե մեդալով պարգևատրվում է Հայաստանի Հանրապետության ոստիկանապետ Արամ Հովհաննիսյանը։ Պարգևատրվում են Ստեփան Տեր-Պետրոսյան, համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեի փոխնախագահ։ Պատվիրակություն Արդարացի խաղ, համահայկական խաղերի հայտնություն, մարզական ոգի և արիություն, լավագույն քաղաք արտերկրի և Հայաստանի Հանրապետության։ Համահայկական խաղերի գեղեցկուհի անվանակարգում հաղթող է ճանաչվել Ամերիկայի Միացյալ Նահանգների Բևերլի Հիլզ քաղաքի բասկետբոլիստուհի Աննա Ասլանյանը։ ճանաչվել է Ավստրալիայի Սիդնեյ քաղաքի պատվիրակությունը։ Հրավիրում ենք տեղահանված պատվիրակության ղեկավար Ռազմիկ Ասատուրին։ Արգենտինայի Բուենոս Այրես քաղաքի պատվիրակությունը։ Կարգում հաղթող է ճանաչվել Ստեփանակերտի թիմը։ Մենք ենք գրավում ղեկավար Արա Աբրահամյանի։
աշխարհի 11 երկրներում ապրող մեր հայրենակիցների եւ Իջեցվում է համահայկական խաղերի դրոշը։ Երրորդ խաղերի ջահը։ Հետ թողեցին բոլորի սրտերում, իրենց փայլով ու ջերմությամբ յուրաքանչյուր օրը կմնա մեր բոլորի հոգիներում։ Գեցե համահայկական ամառային 8-րդ խաղերի մասնակից բոլոր պատվիրակությունները Հայաստանի Հանրապետությանը։ Sauro.
One break.